Երեք նամակ Բելայից հեռուստասերիալում նշանը զանգում է Նելին, որպեսզի նրանից իմանա ճշմարտությունը։ Նելին էլ հանուն նշանի եւ նրա սիրո հարազատ ծնողներին կվաճառի, ուր մնաց թե ինչ որ բան թաքցնի նշանից։ Նշանը Բելայի հետ խոսելուց հետո եզրակացություն էր արել, որ Գոշը նրան նեղացրել է եւ հենց դա է պատճառը, որ Բելան ցանկանում է բաժանվել նրանից ու լինել Արթուրի հետ։ Հենց դրա համար էլ նշանը զանգում է Նելիին եւ հարցնում, թե արդյոք Գոշը այս ընթացքում նեղացրել է Բելային։ Նելին իրականում միակ մարդն է, որ գիտի ճշմարտությունը։ Գիտի, թե իրականում ինչու են ամուսնացել Բելան ու Գոշը, եւ որ ամուսնանալուց հետո էլ Բելան գաղտնի հանդիպում էր Արթուրի հետ եւ խաբում բոլորին, եւ այդ թվում Գոշին, բայց հիմա Նելին հաստատ ռիսկ չի անի նշանին պատմել այդ ամենը, քանի որ հետո իր վրա է կոտրվելու իրավիճակը եւ Գոշը նրան երբեք դա չի ներելու։ Բացի այդ մի բան էլ կա, նրանց ընտանիքում երբեք ոչ ոք չի նկատել, որ Գոշը ինչ-որ կերպ նեղացնում է Բելային, վիրավորում է կամ բռնանում, ուստի ամենայն հավանականությամբ Նելին կպատասխանի, որ նշանի մոտ սխալ տպավորություն է ստեղծվել իրավիճակի մասին, և որ նման բան չկա։ Գոշն էլ զանգում է Արիաննային և առաջարկում իր օգնությունը։ Արիաննան սկզբում շատ կտրուկ է պատասխանում և մերժում է, իսկ Գոշը նրան ժամանակ է տալիս, որպեսզի մտածի ու որոշի։ Եվ Արիաննային էլ, քանի որ որ կողմ պտտվում է, չի հաջողվում հայթայթել 50,000 դոլար, վերջում որոշում է համաձայնել և գնալ Գոշի հետ հանդիպման։ Գոշը ամեն ինչից տեղյակ է և գիտի, թե ինչ խնդիրների մեջ է Արիաննան, իսկ փոխարենը Արիաննան էլ գիտի, թե ով է իրականում Գոշը, ինչ տեսակ մարդ է, ծանոթ է նաև նրա մութ գործերին։ Գիտի շատ լավ, սակայն իհարկե նա ոչ մի կերպ չեր օգնում Բելային բացահայտել Գոշին, քանի որ այդ դեպքում կստացվեր, որ ինքն իր ձեռքով Բելային բաժանում է Գոշից և բերում Արթուրի մոտ։ Ուստի Արիաննան ամեն ինչ շատ լավ գիտի, սակայն լռում է, իսկ հիմա երկուսն էլ իրար դեմ նստած են, պատրված են նրանց դիմակները ու նրանցից ոչ մեկը ոչինչ չի ձևացնում, այլ բացեի բաց խոսում են, Գոշը առաջարկում է Արիաննային իր օգնությունը։ Իսկ Արիաննան կա վարկած, որ զբաղվում է թմրանյութի վաճառքով, քանի որ Ամերիկայից Արթուրին է զանգում նրա ընկերը, այն ընկերը, ում պատճառով նա 1 տարին անցկացրեց բանտում և հետո նրան ձերբակալեցին Վրաստանում և արտահանձնեցին Ամերիկային։ Մի խոսքով այդ նույն տղան այսօր զանգում է Արթուրին, որպեսզի զգուշացնի, որ Արիաննայից հեռու մնա, քանի որ նա այն մարդը չէ, ով ձևանում է, և նրա հետ մտերմություն անելը վտանգավոր է և կարող է շատ թանկ նստել իր վրա։ Արթուրը շոկի մեջ է, նա չի հավատում իր լսածին, քանի որ Արիաննան փաստացի իր կյանքն է փրկել, ազատել է իրեն բանտից, իսկ այսօր նրա մասին նման վատ խոսքեր լսելը Արթուրի համար շատ զարմանալի է ու տարօրինակ։ Հարգելի հետևորդներ, արդյոք Նելին նշանին կպատմի ողջ ճշմարտությունը։ Ձեր կարծիքը գրեք այս տեսանյութի ներքևում և չմոռանաք բաժանորդագրվել մեր TV ալիքին։